Ինչպես գիտենք, ապրիլի 14-ին նշվում է վրաց լեզվի օրը։ Օրվա խորհրդին այսօր Ղարաբաղ հանրային դպրոցում անցկացվեց միջոցառում։ Կազմակերպիչը վրաց լեզվի ուսուցիչներն էին։ Մասնակիցները դպրոցի բարձր դասարանի աշակերտներն էին։ Միջոցառմանն իր աջակցությունն էր ցուցաբերել Նինոծմինդայի մշակույթի ու սպորտի ծառայությունը։ Ողջույնի խոսքով հանդես եկավ նաև Ղարաբաղի հանրային դպրոցի տնօրեն Փառանձեմ Ղուկասյանը, շնորհակալություն հայտնելով հյուրերին, ուսուցիչներին և աշակերտներին լեզվի օրը ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Ղարաբաղի հանրային դպրոցի տարբեր դասարանի երեխաներ այսօր իրենց համարներով հանդես կգան և հուսով եմ, որ կգոհացնեն ձեզ։ Ես ձեզ ցանկանում եմ հաճելի օր և հաճելի դիտում։ Իան վրան դե խելշի մեփրա, մե էս ծիգնի սափից արի, մագրամի սեմով լիլիա, առաջնիա նաթիթ արի, մա լեռոցա դամթավ դեբա, ցիգա օբա փրենալ խենա, ծավլատ էրթատ գավակ ծելետ, մեդա չեմին դեդա ենա։ Культуры и памятников мэрии Ниносминского муниципалитета совместно с Каурминской армянской средней школы было организовано мероприятие, посвященное Дню грузинского языка. Участниками мероприятия были ученики пятых, шестых, седьмых, девятых классов Каурминской армянской средней школы, которые представили танцы, песни и стихотворения на грузинском языке. Учениками очень красиво было исполнено их исполнение, и в знак благодарности мэрия Ниносминского муниципалитета всем участникам мероприятия, ученикам пятых, шестых, седьмых, девятых классов, вручила подарки за их прекрасное выступление и красивый труд. Վրաց լեզվի օրը նշվում է 1990 թվականից ի վեր։ Այն խորհրդանշում է 1978 թվականի ապրիլի 14-ի իրադարձությունները, երբ խորհրդային իշխանությունները փորձում էին Վրաստանում որպես պետական լեզու թողնել միայն ռուսերենը։ 1979 թվականի ապրիլի 14-ին Վրաստանի սահմանադրության մեջ պետական լեզվի գրության մասին փոփոխության դեմ Թբիլիսիում ուսանողների կողմից կազմակերպված ցույցեր սկսվեցին։ Փոփոխությունների համաձայն Վրաստանի Հանրապետությունում վրաց լեզվի պետական կարգավիճակը չեղարկվում էր։ Բողոքների արդյունքում պահպանվեց վրաց լեզվի կարգավիճակը որպես պետական լեզու։ 1990 թվականից սկսած վրաց լեզվի օրը Վրաստանում նշվում է բազմաթիվ միջոցառումներով։ Ստացվի դեդայնիս დღե აღնիշնելը։ 1978 წლის 12 ապրիլს საქართველოს მოსახლეობა მასობრივი გამოსვლა მოაწყო. და წინ აღუდგა საბჭოთა კავშირის გადაწყვეტილებას საქართველოში ქართული ენის, როგორც სახელმწიფო ენის გაუქმების შესახებ. დღეს საქართველოში აღინიშნება ქართული ენის დღე. 1978 წლის 14 აპრილს საბჭოთა, მოგეხსენებათ, ჩვენ 15 რესპუბლიკა საბჭოთა კავშირის შემადგენლობაში ვიყავით, იცვლებოდა კონსტიტუცია და რესპუბლიკის მოკავშირე რესპუბლიკის ენები კარგავდნენ ამ კონსტიტუციის მიხედვით სახელმწიფო ენის სტატუსს. ამის წინააღმდეგ გამოვიდა ქართული საზოგადოება, ქალაქ თბილისში მოეწყო მრავალათასიანი მიტინგი, მსვლელობა და საბჭოთა ხელისუფლება იძულებული გახდა უკან წაეღო ეს გადაწყვეტილება და დათმობაზე წასულიყო. ამის შემდეგ საქართველოში 14 აპრილის დღე აღინიშნება. დღეს თქვენ იხილეთ ყაურმის საჯარო სკოლის მოსწავლეების მიერ მონაწილეობის მიერ მონაწილეობით მიღებული ღონისძიება, რომლის მთავარი ორგანიზატორები იყვნენ ქართული ენის მასწავლებლები ყაურმის საჯარო სკოლაში. თქვენ ხედავდით, როგორ კარგად გამოთქვამდნენ მოსწავლეები ქართულ სიტყვებს, ქართულ რთულ სიტყვებს. ეს იმის ნიშანია, რომ ამ სკოლაში და ზოგადად რაიონში ძალიან დიდი მნიშვნელობა ექცევა ქართული სახელმწიფო ენის სწავლას და ეს მე, როგორც საქართველოს მოქალაქე, ძალიან მახარებს. მადლობა მინდა გადაუხადო თითოეულ მონაწილეს, სკოლის ადმინისტრაციას და სკოლის მოსწავლეებს ამ სასიამოვნო ღონისძიებაში მონაწილეობისთვის და თქვენ მადლობა მობრძანებისთვის. Ჩვენი წიგნი, ჩვენი დედა, ჩვენი ენა ქართული, ოქროს მიასიმება, გულშია მოხვდა რთული. ჩვენი წიგნი, ჩვენი დედა, ჩვენი ენა ქართული, ოქროს მიასიმება, გულშია მოხვდა რთული. Ապրելով յուրաքանչյուր պետության մեջ, մարդ պարտավոր է իմանալ վերջինիս լեզուն։ Այսօր մենք ապրում ենք Վրաստանում եւ անկախ մեր ազգային պատկանելությունից պարտավոր ենք իմանալ ու հարգանքով վերաբերվել մեր ծննդավայրի լեզվին ու սովորույթներին։ Այսօրվա միջոցառման մասնակիցների ելույթները վրացերեն լեզվով ապացույցն էր այն բանի, որ չնայած ապրում ենք էթնիկ փոքրամասնություններով բնակեցված տարածաշրջանում, սակայն ունենք պետական լեզվի գերազանց իմացությամբ նոր սերունդ։ 14 ապրիլ საქართველოში ქართული ენის დაცვის დედაენის დღე აღინიშნება. 1978 წლის 14 ապրილს საქართველოს მოსახლეობამ მასობრივი გამოსვლა მოაწყო და წინ აღუდგა საბჭოთა კავშირის გადაწყვეტილებას საქართველოში ქართული ენის, როგორც სახელმწიფო ენის გაუქმების შესახებ. Հարկ համարեցինք այսօր Վրաստանում մեծ շուքով նշել վրաց լեզվի օրը։ Այդ իսկ պատճառով Ղարմայի հանրային դպրոցը կազմակերպեց միջոցառում եւ հրավիրեց մշակույթի, սպորտի եւ հուշարձանների պահպանման կենտրոնի անդամներին, եւ մեզ մենք շուքով կարողացանք նշել վրաց լեզվի օրը։ Վրաց լեզուն, քանի որ Վրաստանի պետական լեզուն է համարվում, մենք հարկ համարեցինք այն մեծ շուքով նշել։ Ճիշտ է, մենք հայ ենք, ապրում ենք Վրաստանում, սակայն լեզուները իրար կողք կողքի գտնվելով հանդերձ, կարծում եմ, որ բնակչությունը եւս կկարողանա կապ հաստատել միմյանց հետ։ Վրացերեն լեզուն շատ կարեւոր է մեզ համար, քանի որ մենք հենց ապրում ենք այն տարածքում, որտեղ գոյություն ունի վրացերեն լեզուն։ Վրացերեն լեզուն շատ հարգում ենք, սիրում ենք եւ ցանկանում ենք, որպեսզի շուտափույթ այն իմանանք, կարողանանք նրանով խոսել ազատ, քանի որ դա հենց մեր երկրորդ մայրենի լեզուն է։ Ճիշտ է, առաջին մեր մայրենի լեզուն հայերենն է, սակայն մենք երկրորդը միշտ համարել ենք վրացերենը ու կհամարենք, քանի որ Վրաստանում ենք ծնվել, մեծացել ու ապրելու ենք Վրաստանում։ Եւ ես շատ ուրախ եմ, որ մենք հայ լինելով հանդերձ կարողանում ենք ընդգրկվել վրացական մշակույթի մեջ եւ կարողանում ենք մեր ներգրավվածությունը ունենալ նաեւ Վրաստանում հայ լինելով հանդերձ։ Ես շատ սիրում եմ վրացերեն լեզուն եւ ցանկանում եմ այն շուտափույթ սովորել եւ ինձ համար շատ կարեւոր է վրաց լեզվի իմացությունը այս երկրում։ աղմափրենա, չվենի Քարթուլի Ռուսթվելի սենա, Իլիա սենա, Ակակի սենա, խանք վավիլեբիս նելիշ ռիալի, խան իադոն թախմակ պիլիստվենա, սիտվա պրտյանի նաբերձգլիանի, բարաքյանի, Քարթուլի էնա։ Կազմակերպված միջոցառման ընթացքում աշակերտները երգեցին պետական լեզվով, արտասանեցին վրաց գրողների բանաստեղծությունները և կատարեցին գեղեցիկ պարային համարներ։ Ավարտին սպորտի և մշակույթի ծառայության կողմից բոլոր մասնակիցներն ստացան հուշանվերներ։ Պետական լեզվի օրը աշակերտների կողմից մատուցվեց հավուր պատշաճի։ Զիղարուլիս մերևի, սադրա սավիրա, յաննա, յաննա, յաննա,